խիստ հայկական ծածկագիր, որ միայն մանրադիտակի առաջ է բացում գաղտնիքները։ Փաստեր, որ ապացուցում են կասկածելին, լրացնում կիսատը ու նույնիսկ հակադարձում հնամյա մագաղաթների ու սեպագրերի համաշխարհային ժառանգության որոշ տարերի։ Նոր ֆիլմ է ներկայացնում 5-րդ ալիքը, չընդհատված ծածկագիր հայեր։ Հայերը լավ գիտեն, որ հին ժողովուրդ են, և հենց պատմական փաստերն են խոսում նրանց վաղեմության օգտին։ Իսկ փաստերն ավելի քան շատ են։ Այդ փաստերի փաստն է խոսում այս ֆիլմում։ Գիտությունը հայի ինքնության մասին փաստավավերագրական ֆիլմում մեր գենոմն է։ Հայերի չընդհատված ծածկագիրը իր հազար ու մի գաղտնիքներով։ Գենետիկական հետազոտությունները ինչ են ապացուցում, որքանով ենք մեր հին, որտեղ ենք ապրել, բնիկ ենք թե եկվոր, եւ այլն եւ այլն։ Այս հարցերը արձարծվում են ֆիլմում, որոնք ուղեկցվում են հայտնի փորձագետների մասնագիտական խոսքով։ Միայն հայ գիտնականների գիտական հետազոտությունները չեն ֆիլմում։ Ակադեմիկոս Ռուբեն Հարությունյանի, դոկտոր պրոֆեսոր Լևոն Եպիսկոպոսյանի ուսումնասիրություններից բացի ներկայացվում են նաև Քեմբրիջի և Տարտուի համալսարանների մասնագետների աշխատանքները։ Գենետիկային շաղախված հնագիտությունը ներկայացնում է հնագետ Արսեն Բոբոխյանը։ Հնագիտությունը հետազոտում է փոփոխականը, իսկ գենետիկան անփոփոխը։ Անփոփոխ է այն, ինչը վերջին շրջանում նույնիսկ հեգնում են հայուգենը։ Մեր պատմությունը այնքան հարուստ է, մեր պատմությունը այնքան օբյեկտիվ ճանապարհով կարելի է ուսումնասիրել և չամաչել, որ ոչ մի կարիք չկա մեր պատմությունը արհեստականորեն ավելի խոչուչացնել, ավելի սիրունացնել, և մենք պետք է մի բան հասկանանք, որ այդ ավելի ավելին, որ անհիմն է, շատ ավելի մեծ վնաս է հասցնում, քան իսկականը։ Չընդհատված ծածկագիր հայեր փաստավավերագրական ֆիլմում այդ գիտական իրականությունն է պարզ հանրամատչելի լեզվով։ Մեր գենոֆոնդ, այսինքն մեր գենային հավաքածուն, գոյատևում է առնվազն 6000 տարի, իսկ մայրական գծով առնվազն 8000 տարի։ Դա նշանակում է, որ մենք մեր գենետիկական առանձնահատկությունը ձևավորել ենք, պահպանել ենք, պաշտպանել ենք 6-8000 տարվա ընթացքում։ Մենք ձեռք ենք բերել այնպիսի գենետիկական առանձնահատկություններ, որոնք բնորոշ են ուրիշ ժողովուրդներին։ Սցենարի հեղինակը վստահ է, ֆիլմը շատ կհետաքրքրի լսարանին, նրանց, ովքեր ուզում են իմանալ ինչպիսին է մեր ազգի գենոմը և արդյոք ազդել են նրան հարևանների այլ ազգերի գեները։ Պատկերացումներ ձևավորել մեր ծագման, ընդհանրապես մեր տեղի և պատմական անցուդարձերի մեջ մեր ինքնության այդ ամենի պահպանման հարցում։ Ինչքան հին է հայկական գենը, ինչքան մաքուր ու 8 միլիարդի մեջ որքան մարդիկ կան հայկական գենով։ Մի քանի հազարամյակների պատմություն ունեցող ու չընդհատվող ծածկագրի մասին ֆիլմը այսօր Հայաստանի անկախության օրը կլինի 5-ի եթերում։ Ալբերտ Սերոփյան, Գայան Մովսիսյան, Հենրիկ Համազասպյան, Հայլուր։